Հակայեր Prewit բոլորին։ Մտնում ենք կոնտեր, իշտում ենք ամենաներքևը, այստեղ տեսնում ենք Audi TT. Երեք ստրիմի ժամանակ ես հանեցի Neon-ը Vibugazin. Աղբյուրական ասօր եսի։ Արա գիժլնեմ դզեց, հորս սարև։ Ինչ շայր։ Vibugazin։ Մի քանի ամիս առաջ Սոչիի բրոյի մոտ ու ինքը ընդեղներ մի հատ ֆանտաստիկ TT, ես Instagram-ում տեսա TT-ի քեսը ու որոշեցի, որ այսօր մի քանի 1000 ռուբլու բացելու ենք Audi TT-ն։ Խնդրանք բոլորին, ովքեր որ ուզում են սիրուսին տա Audi TT-ն, հենց հիմա առանց պատկորցնել իշնում ենք ներքև, լայքերը դնում ենք, ովքեր նոր են ալիքում։ Բաժանորդագրվում են Sirius Gaming ալիքին։ Այսօր ես որոշել եմ, որ այս Audi TT-ի քեսը օփենինգը պիտի անեմ Չորնի ռինգում ու գնում եմ դեպի ինդե։ Հասանք Չորնի, սամ դուք արդեն լայքերը դրել եք ու այսպես Չորնի ռինիկի մեջտեղ կանգնելով սկսում ենք մեր քեյս օփենինգը։ Մինչև քեյսերը բացելը բոլորիդ հիշացնեմ, որ ես խաղում եմ Grand-ի առաջին սերվերում։ Այստեղ ունեմ պրոմոկոդ Sirius, որը որ տալիս է համ գումար, համ VIP։ Իսկ ռեֆերալ կեն Ապիսանյոմա, այդ ռեֆերալկով գրանցվեք ու կգա կընդունվեք իմ Սիմիա Յոմայը։ Audi TT-ն հանում եմ ու տանում եմ tuning-ի մամուններից, ոնց Սոչիում տեսել եմ Bro-ի TT-ն։ Սև, իսկ ես նեոն կեք կթողնենք կարմիր, իսկ համարներին է կդնենք Bro, Bro, Bro-t կարոտելա է։ Լայքերը դրածա, ամեն ինչ պատրաստ է։ Մոտոր նկարում եք, առաջի պրակրուտը գնացք։ Ռորը չինիս տայր մի անգամից 125000։ Տալու ես եթե հավատում եմ, որ տալու է։ Չաթս էլ եթե պատրաստ անում, որ պիտի տա, դու ով ես, որ չտաս, բայց արդեն 3-րդ անգամից չես տվե։ Ու ես ի՞նչ քիչ փող ատալի եմ այ, որտեվ էժան է, ամեն մի պրագրուտը 400 ռուբլի է։ Այսն էլ չշատ էժան է։ Էկվա բուկացին, որ բացում էինք, 900 էր։ Ռա հավատում եք, չէ՞, որ տալու է։ Մի հատ հենց հիմա իջեք, ստոպ տվեք այս վիդեոն ու կոմենտներում պլյուս դրեք։ Դա նշանակում է Հով ջան հələ չի տվե, բայց ես կոմենտում պլյուս եմ դրել, վիդեոն ոչ էլ չեմ նայ, բայց հավատացել եմ, որ տալու է, յո, մայո։ Մի հատ դու։ Մի հատ դու։ Իմ ուզելը քոչ տալը։ Ինակա իմունատ գալը մի հատ դու։ Մի հատ դու։ Դայո մայո, գնամ, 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 ուր գնամ։ Արա լավ։ Դուր։ Արա դե դղկա։ Մի հատ դղկ։ Մի հատ դղկ։ Մի ներվայնացրամ ես պապրասկի և տուր մեզ այս Audi-ին։ Այդ է յոմա։ Դավայ։ Я пойду. Инчка, привет. Класс, брат. Давай, брат. Всё, ах, пресс, окей, окей. Имна. Арата мэр Лерна. Это Sirius One Love. Ցանկացած էշ արտահայտություն։ Արա լավ։ Դղկ։ Նայե բայց։ Դը դղկ։ Որոլով։ Սպասես որ կան մոտդ, քեսա մոզեն հակա ռակ։ Հիմա ռադար կարոտ, որտեվ թանկա ժամա նակ։ Չսպասես թե գնացողը գիտի գալու ճանա բար։ Կյանքում ամեն հերացողել ունի մի հատ գաղափար։
Ձեդ ինչ կա? Բան չեն գրես, իսկ մեջն ես? Հա, մտա մի հատ քեզ օպենինգ եմ անում, ոչ մի բան չի տալի, ներվայնցել եմ, ստեղում կարամ կդրեմ. Ոչ մի գիզան մերոնք են ապրում. Լուր, ռսները ուրդ են. Գնա գետո. Չէ, ստեղ մոտիկ այդքան հեռու չգնամ, էլի շարունակեմ ես քեզ օպենինգը, մեկին որ սպանեմ, ինչ կհանգստանա. Նրանցի խփի հետ համ։ Չէ, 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 որովհետև քեզ խփեմ, վաբշե պանիկայի մեջ կգնեմ։ Նայ դղկած էսով ինչ անես գիժել։ Հապես տեսախ մերոնք են։ Նայ սա հելնեմ փոստ են ամում։ Հեսա ձեդ, ես պիտակ շորով է ովա։ Հի խպի, խպի, խպի։ Դի չու արա, պաչեմ ու մինյա տետեն է պադը է, տարա է։ Ես բացում, թուրիստ է։ Չէ, ես տե, ես տե։ Ես ես չէ։ Ոկե, ոկե։ Շառունակում ենք քեզ օպենինգը։ Սա հայն խպել է կամերան շարժվել էր, հիմա դուք էլի տեսնում եք այս տեսանկյունից։ Որով ուժը քանի 1000 ռուբլու են բացը։ Ինձ գժիտեղ չտնեք, այս տետեն ինչ շատ ապետ։ Մի 15000 ռուբլու ուժը բացել են, կորում։ Սպասիմ ատ ստե escape հանենք։ Հետ մտնենք։ Ու ասենք դե դու արա։ Նորմալ փողը չի տալի։ Այո, մայո։ Դա յո մա յո։ Յո մայո։ Շո գնաց, հիմա ձախով ենք բացում։ Ձախով որ բացում ես, ոնց որ ուրիշը բացի էլի։ Արա լավ։ Ես ինչքան փող ա տալի 300000 արա ձախով ես ինչ անհարմար ա կառը վարելը ես թվաս պայտակ դղկած ինչքան փող ունեմ 30000 արա բացում եմ արա դու 15 հատ բացում եմ առանց են հանելու վսյո տվես տվես թե չէ չէ 15 14 13 12, 11, արա, արդեն 10, 9, 7-ի վրա տալու ա, 7 ըլնեմ, 8, դավայ 7-ն ա, 7, վախար արես նեղպահին, արես նեղպահին ինչ դվի գծել, արա, աղջիկ ջան, արա, Վեց Դա յո մայո 5 հատ մնաց Ես հոյնց չեն կրակում Չէ ձետը ստեղ աղբրը ստեղ 5 հատ Արա այո, արա պատմի տենամ ինչկա բրո, արա Որ երևա ինչքան 1000 դարավ զրո, բրո Յո մայո Լայքերը իջեք ու ճպցրեք Ապե հանիմ, գիժելն եմ հանիմ, բարեգունց ես Վայ, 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 վայ Արա դի չո կամբեք զելալ ջև ձևուշկա ջա Ուղ գիժելն եմ եսով խպետ Ան մեջը ասրի Վախ Արա ապտես կրծիք Լավ դաբիտի, դաբիտեք Ենց յով հանեք Աշկիս միշն է խպել որ հանի տենց հա Ինչ ես ինուն է պարկել նայ Հայ են պարկացնելու Հա, մտա մանը մեր սիրուսն ապև Մեր աղբորը հանին
Աղջկան թոպարկի հաճելի տեսարանը։ Միշոյն է անի։ Անում եմ։ Արա, հե, ձևուշկա ճան, արա։ Աղպրս ապրս, որ հանեցիր։ Ձետ հանեցի գիժելն եմ, տեսար։ Հանեցի աուձին։ Ապրես պատճան, ապրեք։ Այ ես շատ գիտեմ հորսավ։ Ես որ յանի ստրիմի էի հորսավ 6-ին քնել եմ 11-ին հելել եմ քնից։ Ամեն ինչ ես անելու։ Հելն եմ մի հատ բանը, այդ աուդին տենամ սիրուն, հա։ Արա BMW-ը սուր է։ Արա սովա BMW-ը սենց արե։ Չի արես տեսլա։ Բա BMW-ը, հա հեսա BMW-ը։ Սյո հայր, հիմա գնում ենք մոտակա պարկինգը աուդին տեսնելու համար։ Որ դես դղկոց շատ եմ էլի սիրում, արա։ Որիս չքան ավտոներ ունեմ արդեն, BMW M8, եսի առաջորով տարեք նվիրեցին, չեմ մամխի առա ես մոտոն, ես Lexus-ը դե ինչ այն ատոմ ու դուրս եկել էր առա, Nissan GT-R նեոնովի, Bugatti Chiron նեոնովի, Audi TT նեոնովի, Vibrac, Mekor, Dalia. Դա յոմայո, արա հորը սարև։ Արա նման էլ արա, ես հիմա կդնեմ այդ Audi-ից նկար, դուք մի հատ տեսեք ինչ նման է իրար, բայց էսի հելը ես սյունիկ չեմ արե։ Որը շատ ասեք, որ նման են իրար, կոմենտներում անպայման գրեք, նման են իրար, թե չէ, ոպշմ, եկ եք հելը միատ տես դրայվ անենք կշելուց, որ ոյախպը շատ լավն արա, ու կուպե, արա ամեն ինչով շատ նման են իրար, սալոնը պիտի կարմիր սարքեմ, որովհետև են Audi-ի սալոնը կարմիր էր, իսկ դուրսը սև ու մետալիկ, ոպշմ հայր, շատ չեմ ասում, ուղի խավակում եք 1000 լայք ես վիդյոյի տակ, գնում ենք առանցին վիդյով, մի հատ իր համարները անպայման դնում ենք բրո, տյունինգ ենք անում ես ավտոն, թե տեսքը, որես ինչ դրիվտ անում առանց դրիվտ դնել յոմայո, տյունինգ ենք անում ես մեքենայի թե տեսքը, թե ես մատորը բանը դվի գծել է ամեն ինչը,